1933 թվականի հուլիսի 29-ին Ադրբեջանի կառավարությունը հատուկ հայտարարություն է տարածում, ըստ որի մի քանի օր առաջ Արցախի ղեկավարության հետ հանդիպած նախարարները զինադադար կնքելու իրավունք չունեին։ Նույն օրը Ֆիզուլիից հրետակոծվում է Հադրութը, ինչպես նաև հերթական ներ սկսվում Մարտոնու դեմ։ Բացի դրանից հրետակոծության են ենթարկվում Ճամբարակը, Տավուշը, Նոյեմբերյանը։ Հմմ-ն մարտիկների գնաց օր այսօր սայմանել պաշտպանում են։ Նրանք իրանց ընտանիքը, նրանց իրանց հարազատները բոլորը մոռացել են, այսօր իրանց զենքը գրկել են որպես հարազատ, պահում են իրանց հողն ու ջուրը, ես խմեմ այդ լավագույն կենացը։ Օգոստոսի 2-ին և 3-ին հրետակոծության ու ռմբակոծության են ենթարկվում ոչ միայն Հադրութն ու Մարտունին, այլև Օմարը, ինչպես նաև Ճամբարակի և Գորիսի բնակավայրերը։ Հայկական զինուժի պատասխան գործողություններից հետո Բաքվի կառավարության ներկայացուցիչը հեռախոսազրույց է ունենում Ստեփանակերտի ներկայացուցիչի հետ, առաջարկելով երրորդ հրադադար հաստատել։ Օգոստոսի 7-ից Ադրբեջանը վերսկսում է հայկական դիրքերի և բնակավայրերի հրետակոծումը, այս անգամ օգտագործելով նաև միջին հեռահարության հրթիռներ։ Ադրբեջանցիները Արցախի հարավում փորձում են ճեղքել ինքնապաշտպանության գիծը։ Ծանր մարտերին զուգահեռ հրետակոծության են ենթարկվում Հադրութի Էդիլու, Հինթաղեր, Խծաբեր և Մարտոնու Կարմիշուկա ու Թաղավարտ գյուղերը։ Իշխանը բացել են կամերամա հեշտա։ Օգոստոսի 9-ին ծանր մարտեր են սկսվում Մարտունու Ուրյան բարձունքի մերձակայքում։ Հայ զինվորականները կարողանում են կասեցնել ու հետ չպրտել ադրբեջանցիներին։ Դա մեր աշխատանքն է, այս ծանր ժամանակ, որ բոլոր ջոկատի մասերը իրար հետ կապ ունենան։ Իրար միայն չզգան, դրա համար իմ կարծիքով դա մեր ամենակարևոր բարձրականությունն է այս պահին, որ բոլոր ջոկատի մասերը իրար հետ կարողանան ժամանակին հաղորդակցվել։ Սակայն մենք էլ շատ թերություններ ունենք մեր աշխատանքի մեջ, ու շատ մեծ մասը թերությունների գալիս է մեր այս վատ տեխնիկական հագեցվածությունից։ Նահանջից մեկ օր անց հակառակորդը վերսկսում է Հադրութի և Մարտունու հրետակոծությունը, այն ուղեկցելով փոքր, բայց անընդհատ հարձակումներով արցախյան դիրքերի վրա։ Մարտերն հիմնականում ընթանում են Ջաբրայելի ուղությամբ։ Արցախի պաշտպանության բանակի հակահարձակողական գործողությունների շնորհիվ ոչնչացվում են ադրբեջանական մի շարք ռազմակայաններ։ Կամ ուզես մի հատ քիզ ինչ ելա։ Չէ, պետք չէ։ Այն նպատակ։ Չէ, պետք չէ։ Համը տեսնակ ոնց, օրինակ ես չեմ տեսել։ Իմը իմ եք տեսել։ Մի քիչ ես ելա։ Կամ ես ենք եկել, կամ ինը։ Որտե՞ղ ենք անցել։ Լավ, լավ, այն է, ոնց։ Արի չեք տեսնալու։ Չէ, դու արես դե, դու ստեղ արես, ստեղ արես։ Զեն ուժ ելա, չէ։ Չէ, քան չէ։ Չէ, չէ, դու տե անդրացան ու ղագի։ Զեն քաշ։ Ինի քիչ չփայտ։ Այդ Հայաստանի պատվին։ Օգոստոսի 13-ին սկսվում է ադրբեջանական երկու նոր գրոհ։ Առաջինը Մարտունու հարավային սահմանների, երկրորդը Օմարի ուղությամբ։ Թեժ մարտերին զուգահեռ ադրբեջանցիները փորձում են Ֆիզուլիից նոր գրոհ ձեռնարկել Հադրութի շրջանի արևելյան սահմանների ուղությամբ։ Հայկական զինված ուժերին հաջողվում է ոչ միայն պաշտպանել իրենց դիրքերը, այլև մարտերի ընթացքում ազատագրել Հադրութի շրջանի հարավում գտնվող նախկինում բռնազավթված մի շարք գյուղեր։ Այն հայը, որ դավաճանել է, փախել է, գնացել է, այս մեխ մոմենտին Ղարաբաղից գնացել է, այն նրա տաննելիս մնալու են ապրում, ստեմ ես արուն թափում։ Օգոստոսի 18-ին ադրբեջանցիները կես տոնայանոց ռումբեր են նետում Կապան քաղաքի վրա և նույն օրը հնգորյա հրադադար խնդրում։ Հրադադարից հետո օգոստոսի 22-ին հայկական հետախուզությունը պարզում է, որ Ֆիզուլիից հակառակորդը փախուստի է դիմել և գրեթե առանց լուրջ խոչընդոտների հայկական զինուժը ազատագրում է Ֆիզուլին։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։